Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր ձեզ եմ ներկայացնում հայրենիքից նվիրված բանասերությունների շարքից Մայր հողի սպանասերությունը։ Մի սիրուն կանացի պատկեր աշխարհի քարտեզում ծվարած, Սևանը աչքն է հրատես, հեռավոր ճամպեկին հառած, Սպասող մոր է շատ նման, մեր հողը կապող ու անուշ, Որդիներն աշխարհով թափարող, խորունգ մի ցավով անհույս, Մի օր դառնալու են արդյոք, փարվելու են մորը վշտացած, փարատելու են ցավերը պես-պես, ցավերը դարերով ամբարված, դարեր ու դարեր շարունակ, բզգտել են մարմինը նրա, ցին, ակրա, պորենի վայրակ, թողել են գլուխը, որ միշտ լա, բայց քաղցրի արցունքը մշտապես, Սևանը քաղցրահամ վկա, հույսն ու հավատը երբեք չեն թողնի, որ ջուրը դառնանա, դառնալու է մի օր խելքով լի, հայ սերունդն աշխարհում ներկա, տեր կանգնի իր մորը, ջերմացնի բուժի խոր վերքը նրա։